Հանուն սոցիալական արդարության կուսակցությունը, որը մասնակցում է այս ընտրությունների 8-րդ համարի ներքո, գնում է այս ընտրություններում հաղթելու։ Ես վստահեցնում եմ ձեզ և մեր դիտողներին, որ մեր կուսակցությունը անակնկալ է լինելու այս ընտրություններում լավ առումով։ Ինչ թիմով եք դուք մտնում քաղաքական ընտրապայքարի մեջ, ովքեր են կանգնած ձեր կողքին և մասնագիտական պրոֆեսիոնալիզմի ձեր նշած անհրաժեշտությունից ելնելով, արդյոք ունեք բավարար ռեսուրսներ քաղաքի կառավարումն ստանձնելու համար։ Ձեր խոսքի մեջ նշեցիք, որ օրվա իշխանությունները ադմինիստրատիվ ռեսուրսներ են կիրառում ընտրապայքարի արդյունքների վրա ազդեցություն ունենալու համար։ Ունեք արդյոք ապացույցներ, ինչ ասել է ադմինիստրատիվ ռեսուրս են օգտագործում։ Եթե դուք քաղաքապետ լինեք, ձեր ենթակա թաղապետերը չեն մասնակցի ձեր քարոզար։ Ձեր ընտրվելու պարագայում ինչպես եք պատկերացնում կենտրոնական իշխանությունների հետ փոխգործակցությունը։